Giovanni Boccaccio, Decameron, Qërort Orë, novel jo terort. Simona sirume paskvinoin, në rank jerkusov gëtnëvume në ajgum. Paskvinon i ratamnerë shëpum makrume jeghestuki i terevov, jev mernu. Simona i nkalanumen. Na cankanume datavorin cujt tal te paskvinon inçpes merav, atamnerë shëpume nuin ajn jeghestuki i terevov, jev nuinpes mernu. Pamfilon ish novel në arten avarteler, jerp tagavore voç mi karekcank që cucanelov Andreolo-i nëkatmamp, hajac ka harrelov Emilia-in, nëran haskanal tëvec, vor ir hamar haqeli këlini, vor na, mjus patmohneri orinakin hetevelov, mi ban patmi. Emilia-nel, arans pokrin qapagelu, skësec aispes. Sireli inkeruhiner, Pamfilo-i patmac novel nins dërtume patmel mi urishe, vor nëman e dëran. Voç a i linqov, bajt jetë nëranov vor a i nkine jeves vor i masin piti patmem, ish siracit zërkvec a i gum, inçpes Andreolan. Jev vor vërçinis pes bërnëvelov datu datastanic azatvec, voç te ir hastata kamuciamp u ariuciamp, ajl anakënkal mahov. Arten mi ankam mer meç xosvele, vor te jev amura haqax bënakucune hastatum aznëvazar martkanc tënerum, Այն ու ամենայնիվ չի խոշում իշխել և աղքատների ապաստարաններում։ Դեռ ավելին, հենց այդ տեղ էլ նա երբեմն այնպես է դրսևորում իր զորությունը, որ նույնիսկ ավելի հարուստ մարդկանց ստիպում է վախենալ իրենից, իբրև հզոր տիրակալից։ Եվ դա եթե ոչ ամբողջովին, ապա գոնե մասամբ կերևա իմ նովելից։ Այս նովելով ես ցանկանում եմ նորից մուտք գործել մեր քաղաքը, որից մենք այսօր շատ հեռացանք, պատմելով զանազան բաների մասին և շրջելով աշխարի այլևայլ մասերում։ Մեզնից ոչ շատ առաջ Ֆլորենցիայում ապրում էր շատ գեղեցիկ և իր վիճակի համար շատ գրավչաթով մի աղջիկ, անունը Սիմոնա, որը մի աղքատ մարդու դուստր էր, թեև նա ստիպված էր իր ձեռքով վաստակել հացն իր հանապազոր, Եվ թեև ապրում էր բուրդ մանելով, այն ու ամենայնիվ այնքան նվաստ հոգի չուներ, որ չխիզախեր սիրտը բանալ ամուրի առաջ, որը վաղուց մի երիտասարդի վարմունքի և հաճելի խոսքերի պատճառով ցանկանում էր մուտք գործել այնտեղ։ Իսկ այդ երիտասարդը, որ ավելի բարձր ծագում և դիրք չուներ, քան աղջիկը, հաճախ գալիս էր նրա մոտ իր ջուլհակ տիրոջ բուրդը մանել տալու։ Եվ այսպես, Սիրտը բանալով սիրո առաջ, որը նրան ներկայացել էր այդ սիրահարված երիտասարդի չքնաղ կերպարանքով, այրվելով սիրավար ցանկությամբ, բայց չհամարձակվելով ավելի հեռուն գնալ, նա բուրդը մանելով, իլիկի վրա փաթաթած ամեն մի կաժի հետ արձակում էր կրակից էլ ջերմաշունչ առաջներ, հիշելով բուրդը բերողին, որի անունն էր Պասկվինո։ Երիտասարդն էլ իր հերթին շատ շահագրգռված լինելով, որ իր տիրոջ բուրդը լավ մանվի, և այնպես ցույց տալով, որ հենց միայն Սիմոնայի մանածը կարող է պետք գալ գործվածքի համար, այդ գործով նրան ավելի հաճախ էր դիմում, քան մյուսներին։ Եվ ահա, երբ նա խնդրում էր, իսկ դիմացինին այդ խնդրանքները դուր էին գալիս, եղավ, որ տղան սովորականից ավելի խիզախեց, աղջիկն էլ սովորականից ավելի մի կողմ թողեց վախն ու ամոթխացությունը, և նրանք միացան փոխադարձ հաճույքի համար։ Եվ այդ հաճույքն այնքան դուր եկավ նրանց, որ այլևս ոչ մեկը հրավերի չէր սպասում, այլ ընդառաջում էր մյուսին, առաջարկելով տեսակցել։ Երբ այսպես օր-օրի շարունակվում էր նրանց վայելքը, և շարունակվելով ավելի բորբոքում ցանկությունը, եղավ, որ մի անգամ Պասկվինոն Սիմոնային ասաց, թե իրեն ցանկալի կլիներ, որ իրեն հնար գտնեին գնալու այն այգին, ուր կցանկանար նրան տանել, որպեսզի այնտեղ իրենց վայելքին տրվեին ավելի պատեհ կերպով և ավելի քիչ վախվխելով։ Սիմոնան պատասխանեց, թե համաձայն է, և մի կիրակի ճաշից հետո, հորը հավաստացնելով, թե մեղքերի թողություն ստանալու համար ցանկանում է գնալ Սան Գալլո եկեղեցին, իր ընկերուհու հետ, որի անունն էր Լաջինա, գնաց Պասկվինոյի ասած այգին։ Այստեղ նա հանդիպեց Պասկվինոյին և նրա ընկերոջը,
որի անունն էր Պուչինո, իսկ ավելորդ անունը Ստրամբա։ Երբ Ստրամբան ու Լաջինան էլ սկսեցին սիրաբանել, նրանք իրենց վայելքին տրվելու համար հեռացան ու առանձնացան այգու մի ծայրում, Ստրամբային և Լաջինային թողնելով մյուս կողմում։ Այգու այն մասում, ուր գտնվում էին Պասկվինոն ու Սիմոնան, կար եղեստուկի մի մեծ ու գեղեցիկ թուփ։ Նստելով այդ թփի մոտ և երկար ժամանակ փոխադարձ հաճույք վայելելով և շատ խոսելով նախաճաշի մասին, որ մտադիր էին հանգստանալուց հետո անել այդ այգում, Պասկվինոն շրջվեց եղեստուկի մեծ թփի կողմը ու պոկեց մի տերև և սկսեց նրանով շփել իր ատամներն ու լինդերը, ասելով, որ նորից անցավ նախաճաշի խնդրին, որի մասին մինչ այդ խոսում էր։ Երկար չէր տևել այդ զրույցը, որ նրա դեմքը սկսեց բոլորովին այլակերպվել, իսկ այդ փոփոխությունից էլ շատ չանցած, նա զրկվեց տեսնելու և խոսելու կարողությունից և շուտով վախճանվեց։ Այդ տեսնելով Սիմոնան սկսեց լալ ու աղաղակել, կանչել Ստրամբային ու Լաջինային։ Նրանք անմիջապես վազելով եկան, և երբ Ստրամբան տեսավ, որ Պասկվինոն ոչ միայն մեռել, այլև ամբողջովին ուռել է, և դեմքն ու մարմինը ծածկվել են թուխ բծերով, տեսնելուն պես գոռաց. «Ախ, դու անպիտան աղջիկ, նրան դու ես թունավորել»։ Եվ նա այնպիսի աղմուկ աղաղակ բարձրացրեց, որ այգու մոտերքում ապրողներից շատերը ձայնը լսեցին։ Նրանք աղմուկի վրա վազեցին եկան և Պասկվինոին գտնելով մեռած և ուռած, լսելով, որ Ստրամբան մեղադրում է Սիմոնային, որի փրթե նա է Պասկվինոին չարամտորեն սպանել, և տեսնելով, որ աղջիկն էլ վշտից և այդ անակնկալ պատահարից գլուխը կորցրած ու շվարած չգիտե ինչպես պաշտպանվել, բոլորն էլ այն եզրակացության եկան, թե Ստրամբայի ասացն է, որ կա։ Ուստի նրանք բռնեցին աղջկան, որ շարունակում էր աղի օղորմ լալ, և իրենց առաջն արած տարան Օդեստայի պալատը։ Այստեղ Ստրամբան և Պասկվինոյի մյուս ընկերները, Ատիչիատոն և Մալաջևոլեն, որոնք լուրջ էին ընդունել և եկել էին, լուրն առել էին, պահանջում էին արագացնել դատը, և դատավորն առանց հապաղելու սկսեց աղջկան հարցաքննել։ Չկարողանալով համոզվել, որ աղջիկը հանցավոր է, դատավորը ցանկանալով նրա ներկայությամբ տեսնել դիակը, դեպքի վայրն ու իրադարձությունը, որոնց մասին աղջիկը պատմում էր, որովհետև նրա պատմածով բավականաչափ պարզ չէր պատկերացնում այդ ամենը, ուստի հրամայեց աղջկան ծածուկ տանել այնտեղ, ուր դեռևս ընկած էր Պասկվինոյի տակառի պես ուռած դիակը։ Այնուհետև ինքն էլ գնալով նույն այդ վայրը և հանգուցյալի տեսքից զարմանալով, աղջկան հարցրեց, թե բանն ինչպես էր եղել։ Մոտենալով եղեստուկի թփին և պատմելով եղելությունը, աղջիկը ցանկանալով նրան հնարավորություն տալ լիովին ըմբռնելու տեղի ունեցածը, արեց նույնը, ինչ որ արել էր Պասկվինոն, ատամները շփելով հիշյալ եղեստուկի տերևով։ Մինչդեռ Ստրամբան, Ատիչիատոն և Պասկվինոյի մյուս բարեկամներն ու ընկերները դատավորի ներկայությամբ ծաղրում էին նրա ասացն ու արածը, այդ ամենը անմիտ ու դատարկ բաներ համարելով, ավելի համառորեն նրան մեղադրելով չարամիտ հանցանքի մեջ և պահանջելով, որ այդ հանցանքի պատիժը լինի ոչ ավելի, ոչ պակաս, քան նրան խարույկի վրա այրելը, թշվառ աղջիկը սիրած տղայի կորստյան վշտից և Ստրամբայի պահանջած պատժի սարսափից գլուխը կորցրած, ատամները եղեստուկի տերևով շփելով, քիչ հետո երերած ու ընկավ ինչպես Պասկվինոն, ներկաներին մեծ զարմանք պատճառելով։ Ո, երանելի հոգիներ, որոնց վիճակվեց միևնույն օրն իսկ կնքելու իրենց բոցավար սերն ու մահկանացուն, և առավել երանելի, եթե դուք միասին գնացել եք միևնույն հանգրվանը, և երանելագույն, եթե հանդերձյալ կյանքում էլ կա սեր, և դուք այնտեղ էլ միմյանց սիրում եք այնպես, ինչպես սիրում էիք այստեղ։ Բայց մեր կարծիքով ավելի երջանիկ գտնվեց Սիմոնայի հոգին, քանի որ բախտը չհանդուրժեց, որ նրա անմեղությունը Արատավորի, Ստրամբայի, Ատիչիատոյի և Մալաջևոյի, ինչ-որ գզրարների կամ ավելի ճիշտը ստոր մարդկանց վկայության հետևանքով, այլ նրան ցույց տվեց նրանց անարգանքից խուսափելու ավելի պատվավոր ելքը, մեռնել նույնպիսի մահով,
որով մեռել էր իր ընտրելին, հետևել իր այնքան սիրած Պասկվինոյի հոգում։ Դատավորը, որ բոլոր ներկա գտնվողների պես զարմացել էր դեպքից, չիմանալով ինչ ասել, երկար ժամանակ մտածմունքի մեջ էր։ Բայց հետո ավելի պարզ հասկանալով եղելությունը, ասաց, հավանաբար այս եղեստուկը թունավոր է, մի բան, որ սովորաբար չի լինում, իսկ որպեսզի դա ուրիշներին էլ մահ չպատճառի, թող արմատից կտրեն և կրակնետեն։ Երբ այգու պահապանը դատավորի ներկայությամբ ի կատարածեց նրա հրամանը, ապա կտրված թփի գլորվելուն պես Երևան եկավ տարաբախտ սիրահարների մահվան պատճառը։ Այդ թփի տակ կար զարմանալի մեծ մի դոդոշ, որի թունալի շնչից, ինչպես ենթադրում էին, եղեստուկը դարձել էր թունավոր։ Քանի որ ոչ ոք չհամարձակվեց մոտենալ այդ դոդոշին, նրա վրա ցախ ու խռիվ լցնելով, այրեցին եղեստուկի հետ միասին։ Այդպես էլ դատավորն ավարտեց թշվառ Պասկվինոյի մահվան գործի քննությունը։ Իսկ հանգուցյալին, Սիմոնայի հետ միասին, հենց այդպես ուռած վիճակում, Ստրամբան և Ատիչիատոն, Գուչիո Իմբրատան և Մալաջևոլեն թաղեցին Սուրբ Պողոս եկեղեցում, որի և ծխականուհին էր, ի դեպ, Սիմոնան։